Այսօր խոսալու ենք Գեդեոնի մասին։ Գեդեոնը դատավորած 6-7-8-ը Գեդեոնի ծառայության մասին է խոսում։ 12 դատավորներից ամենաշատը Աստծո խոսքը գրված է Գեդեոնի մասին դատավորած գրքի մեջ։ Ամենաշատ մասը տրված է։ Դրա համար Տերը սրտիս մեջ դրեց Գեդեոնի մասին խոսանք այս կիրակի, հաջորդ կիրակի, բայց նախքան որ շատ ժամանակ հաղթանակի մասին ենք խոսում, չէ՞, հաղթանակ, Տերը մեզ ճեղքումներ տա, հաղթանակ տա, մեր կյանքի մեջ, հաղթանակից առաջ քայլեր պետք անենք, քույր եղբայրներս։ Այսօր 6-ը դրա մասին է, 6 Աստված, անգլերեն ասում են staging, որ բերում է, ուղակի դա է ուզում անի, որ ես քո համար գործ եմ անելու, պատրաստում է Գեդեոնին մի հատ մեծ գործի համար, 7-ի մեջ արդեն հայտնում է ոնց այդ գործ անելու, Փառք Իսուսին քույր եղբայրներս։ Աստված ողորմած է ձեր կյանքի մեջ, թե չէ։ Չգիտեմ, դուք այդ հարցը կարաք ձեր մեջ, որտեղ շատ ժամանակ առանք զգանք, որ տիրոջ ողորմությունը մեր կյանքի մեջ միգուցե չենք զգում, միգուցե Տերը չի գործում մեր կյանքի մեջ, խոսալու ենք այսօր այդ անապահովության մտքերի տապալու, մենք պետք է տապալենք այդ բոլոր մտքերը ամեն Հիսուսի անունով, Փառք Իսուսին, հալելույա։ Բանալի համարը կարդում եմ դատավորած գիրք 6-րդ գլուխ 12-ից 16 խոսքերը, QR կոդը որ սկենանեք, քարոզը կբացի քույր եղբայրներս, ամբողջ քարոզը կբացի և կհետևեք ինձ, ամեն։ 12 համարը մի հատ շատ հետաքրքիր բան էր կատարվում Գեդեոնի կյանքի մեջ։ Մադյանացիները, այսօր Սաուդյան Արաբիան որ կա, իրանք մադյանացիներն են եղել այդ ամբողջ տարածքը։ Մադյանացիները մեծ ճնշում են գործադրում Իսրայելի ժողովրդին, քույր եղբայրներ, մեծ ճնշում։ Այնքան էին ճնշել, որ Իսրայելի ժողովուրդը վախից մտել էին ժայռերի մեջ, խորոշների մեջ։ Գառնի գեղարդ, ովքեր որ եղել եք, կտեսնեք, ժայռերի մեջ սենց փոստեղեր ա, չէ՞, սենց խորոշներ կա։ Այդ նույն ձևով Իսրայելն ա եղել։ Իրենք դուրս են եկել իրանց բնակարաններից և մտել են այդ ժայռերի մեջ, պաղկվել ու թաքնվել են, որտեղ մադյանացները սիստեմատիկ սկսել են հալածել ժողովրդին, քույր եղբայրներ։ Եվ հետաքրքիր այդ վախի, սարսափի, կասկածի, այդ ամեն այդ դիպրեսիայի, այդ վիճակի մեջ, որ ինքդ զգում ես քեզ փակված, ինքդ զգում ես քեզ, որ միգուցե ես չգիտեմ Տերը ոնց է ինձ տեսնում, իմ կարիքները, մեկ է 12 համարի մեջ, և տիրոջ հրեշտակ ասում է երևաց Գեդեոնին և ասաց, ով հզոր զորավոր, Տերը քեզ հետ։ Ինչ հետաքրքիր է, չէ՞, Աստված մեզ տեսնում։ Մենք ոնց ենք մենք մեզ տեսնում, բայց Աստված ոնց է մեզ տեսնում, քույր եղբայրներ։ Գեդեոնը այսպես չէր ինքն իրեն տեսնում, և Գեդեոնը տեսեք ինչ ասում։ Եվ Գեդեոնը նրան ասաց, ով Տեր իմ, այս հրեշտակների մասին ինք շատի, որ սովորում ենք, սա է, ասում է, տիրոջ հրեշտակը եկավ, մեկ էլ ասում է, ով Տեր իմ, Քրիստոֆանի, որ շատ ժամանակ Աստված հայտնվում է ինչ-որ մի տեսքով, Աստծուն ով կարա դեմ արդեմ տեսնի, քույր եղբայրներ, ոչ մեկ։ Եվ ասում է, ով Տեր իմ, եթե Տերը մեզ հետ է, ինչու այս բոլոր բաները մեզ հասան, և ուր են նրա բոլոր հրաշքները, որոնք մեր հայրերը պատմում են մեզ, ասելով, թե Տերը մեզ Եգիպտոսից հանեց, բայց հիմա Տերը մերժել է մեզ և մեզ մադյանացների ձեռքն է մատնել։ Տեսեք շատ ժամանակ այս բասասական մտքերը ուր կարա մեզ տանի։ Մտքի նորոգության, որ չես ապրում, շատ ժամանակ տեսեք ուր են գնում, քույր եղբայրներ, ասում է Տերը մեզ մերժել է։ Արդյոք Տերը մերժել էր Իսրայելին։ Արդյոք Տերը մերժել էր Իսրայելին, քույր եղբայրներս, ասում է, ինչու այս բոլոր բաները պատահեցին մեզ։ Գիտեք, շատ ժամանակ սա է, որ ես էլ չգիտեմ, ինչու այս բաները պատահում Հայաստանին, Ադրբեջան, պատերազմ, խնդիրներ, պրոբլեմներ, նայում ենք, ընտանիքներ կամ մեծ-մեծ հարցեր, ու ասում ենք Տեր, ինչու, և գիտեք, բնական այս ինչուն և խի պատահեց, բայց հետաքրքիր ասում է, այն հրաշքները, որ մենք լսել ենք, այն հրաշքները, որ մենք լսել ենք, ասում է, Աստված ուզում է, որ մենք մեր լսած հրաշքները մենք տեսնենք մեր աչքերով, ամեն քույր եղբայրներ։ Նրանք լսել էին իրենց հայրերի հրաշքները, հրաշքների մասին լսել էին, բայց դեռ իրենք իրենց աչքով չէին տեսել։ Եվ դրա համար այստեղ Գեդեոնը բարձրացնելու է 2 հարց, և անգամ տիրոջից հրաշք է ուզելու տեսնի, և Տեր այդ հրաշքը ցույց է տալու Գեդեոնին, Փառք Իսուսին, և ասում է, ինչու այս բոլոր բաները հասան մեզ, և ուր են այս բոլոր հրաշքները, որ եղավ։ Գիտեք ինչ հարց է տալի, ասում է, եթե դու բարի Աստված ես, ինչու դու թույլ տվեցիր այս բոլոր բաները պատահեն մեզ։
Հետաքրքիր է, ամեն վատ բանի մեջ առաջինը Աստծուն ենք մեղադրում։ Մարդու բնույթն է, ինչ մի բան որ լինի, ամենաառաջինը Տեր ինչու թույլ տվեցիր այս բանը լինի։ Տեր ինչու թույլ տվեցիր այն բանը լինի։ Աստված ոնց է պատասխանում մեր աղոթներին, քույր-եղբայրներին։ Գիտեք, շատ ժամանակ մենք որ այն ձևով, որ մենք խնդրում ենք Աստծուց, ուզում ենք պատասխան ստանանք, Աստված մի այլ ձև է պատասխանում։ Քիչ հետո կտեսնենք Գեդեոնի կյանքի մեջ, ինչ որ Գեդեոնը հարցնում էր, Տերը ուղիղ չէր պատասխանում այդ հարցին։ Ես մի քանի օր առաջ կարդում էի 73 Սաղմոսը։ Սաղմոսները շատ հետաքրքիր է, չէ՞, կարդում ենք Սաղմոսների մեջ գանգատներ, բողոքներ, բողոք ու բողոք։ Շատ ժամանակ Դավիթը բողոքում է, մեկ էլ գտնում է ճեղքում, մեկ է գտնում է, այո, ես երկնայիններում եմ Աստծու հետ նստած, ամեն սիրելի եկեղեցի, Փառք Հիսուսին։ Եվ ասապի Սաղմոսը, հետաքրքիր Սաղմոս է, Սաղմոս 73-ը, եթե կարդաք ամբողջովին, լավ ձևով սկսում է, մեկ է սկսում է հարցեր. Ինչու թողեցիր, ինչու սենց եղավ, բոլոր բողոքները, տագնապներն ու խնդիրները, մեկ էլ գալիս է Սաղմոսի 16-րդ համարի մեջ, ճեղքում է գտնում։ Եվ գիտեք ինչ ասում, իր հիմնական միտքը սենց էր, ինչու պետք Աստծո ժողովուրդը ժամանակ առ ժամանակ հալածվի, եթե քեզ պաշտում են, քո ժողովուրդն են, բայց մարդիկ կան, որ քեզ չեն պաշտում, քեզանից հեռու են ու մեծ հաջողություններ ունեն իրենց կյանքի մեջ։ Չգիտեմ, երևի մենք էլ այս հարցը նայում ենք այս նույն ձևով, ասում ենք, ո՞նց կարան մարդիկ, որ քեզանից հեռու են, ավելի մեծ հաջողություններ ունեն, որ այն մարդիկ, որ քեզ պաշտում են, ընկնում են մեծ խնդիրների մեջ։ Եվ այս Սաղմոսի մեջ այս ասապ անձնավորության մարդը սենց ասում, 16 համարի մեջ ասում է, «Եվ ես միտք արեցի, որ այդ իմանամ, սակայն դժվար էր իմ աչքի առաջ տեսանելին, մինչև որ Աստծո սրբարանը մտա և նրանց վերջը իմացա»։ Հալելույա։ Ասում է, երբ որ մտա Աստծո սրբարանը, նոր հասկացա, որ այո, մեր տունը երկիրը չի, մեր տունը հավիտենական կյանքն է։ Ու այս ամեն բաները, որ երկրի վրա լինում է, միևնույն է, վերջանալու է, քույր եղբայրներս։ Այն հաջողությունը, որ աշխարհն է տեսնում ու մարդու որակավորում է տալիս այդ ձևով, ասում է, դա չի, ասում է, կարևորը Աստծո տան մեջ, Աստծո ներկայության մեջ լինելն է ու հավիտենական կյանքը ձգտելն է, ամեն։ Հավիտենական կյանքը, Փառք Հիսուսին, քույր եղբայրներ։ Եվ հիմա Գեդեոն ասում է, ինչու այս բոլոր բաները մեզ ասան, և ուր են այն բոլոր հրաշքները, որ մենք լսեցինք, և զգում է շատ մեծ, խիստ մերժվածություն իր կյանքի մեջ։ Եվ տեսեք, ասում է, դու մեզ մերժել ես, rejection, մերժվածությունը մեծ խայց է քրիստոնյայի կյանքի մեջ։ Գիտեք, սա մեծ բան է, շատ ժամանակ, որ մարդը զգում է, որ ինքը կիսով չափ Աստծո որդի է, կիսով երևի մենք պետք է մեզ տեսնենք այն տեսակ, ինչպես Աստված է մեզ տեսնում։ Քարոզի վերջում հրճակելու ենք խոսքեր։ Ինչ Աստված մեր կյանքում ասում, ով ենք մենք, ամեն քույր եղբայրներս։ Հալելույա։ Եվ ասում է Աստծուն, այս ինչ ուները Աստված պատասխան է տալի։ Տեսեք ինչքանով է ուղիղ պատասխանում Գեդեոնին։ 14 համարի մեջ ասում է, «Եվ Տերը նրան ասաց. Գնա քո զորությամբ և Իսրայելին ազատ արձակիր մադյանացիների ձեռքից, ահա ես քեզ ուղարկում եմ»։ Սա ինչքանով է պատասխանում իր խնդրանքին։ Տեր, դու ինչու թողեցիր, ինչու սենց եղավ, ասում է, վերկաց ու գնա։ Վերկաց ու գնա, ամեն, հալելույա։ Տեր ասում է, վերկաց ու գնա, ես քո Աստվածն եմ, ամեն, քույր եղբայրներս։ Ես քո հետ եմ, ես քո աղոթներին պատասխանելու եմ։ Ու շատ ժամանակ ասում է, երբ որ գնաք, հրաշքներն ու նշանները ձեզ կհետևեն։ Հալելույա, Փառք Հիսուսին, դա է կատարում հենց Գեդեոնի կյանքի մեջ։ Երկրորդ հարցը, որ բարձրացնում է, տեսեք Գեդեոնը 15 համարի մեջ, ասում է, Գեդեոնը նորից նրան ասաց, «Ով Տեր իմ»։ Այո, ասում ես, վերկաց ու գնա, վեր կգնամ ու կգնամ, բայց մի հատ էլ հարց ունեմ, «Ով Տեր իմ»։ Ես ինչով ազատեմ Իսրայելը, այ իմ ազգատոմը ամենից աղքատն է Մանասեի մեջ, և ես էլ իմ հորտան կրտսերն եմ, ամենափոքրն եմ»։ Փաստորեն Մանասեի ցեղը, Իսրայելի ցեղը 12 ցեղեր էին, քույր եղբայրներ։ Մանասեն ամենափոքրն էր, և Գեդեոնը այդ ամենափոքրի մեջ ամենափոքրն էր իր եղբայրների մեջ։ Եվ Աստված ընտրեց Գեդեոնին, ամեն։ Ասում է, ես քեզ եմ ընտրել, ես քեզ եմ ուզում։ Միգուցե տեսնում ես քեզ ամենափոքրը,
Amena annşelin, amena amena yesim inch'e, Astvats asuma yes khezem entrel. Astvats asuma yes napatak u tsragir unem kho kyanqi amar. Halleluya. Yes kho etem, Park Isusin. Entunum es ait khoske, vor tere kho eta. Tesek Gedeoni et kich eto ktesnek vor Astvats, Astvats ir ujnu huysa chi dnum met zorkheri vra. Այն մարդկանց վրա, որ ավելի մեծ գործեր, ավելի մեծ դիպլոմներ, ավելի մեծ հաջողություններ ունեն աշխարհում, Աստված ընտրում է ամենաթույլերին, ամենատկարներին, ամենաոչինչներին քույր եղբայրներս, ամեն։ Առաջի Կորինթացի 1:27-ը շարունակում է եւ ասում է, տեսեք խոսքն ինչ ասում. Այլ աս աշխարհի հիմարներին Աստված ընտրեց, որ ամաչեցնե իմաստուններին։ Սա միգուցե իրոք կոպիտ է հնչում։ Բայց Աստված ասում է, այո, Աստված ընտրեց, քիչ հետո կկարդամ աշակերտների մասին, քույր եղբայրներ։ Աստված ընտրեց այդպիսիներին ասում է, որ ասում է, մի բան իմացողներին ամաչեցնե, եւ այս աշխարհի տկարներին Աստված ընտրեց, որ ամաչեցնե զորավորներին։ Մադյանացները հազարավոր, հազարավոր բանակներ ունեին, որ կարային ջարդեին Իսրայելը, բայց հաջորդ իրակի կտեսնենք Աստված ընտրել է Գեդեոնին։ Եվ 300 հոգով ինչ մեծ գործ են անում Աստծո փառքի նպատակի համար։ Քո մեջ դու կրկնիր այս միտքը, ես մենակ չեմ։ Մենք շրջապատված ենք Աստծո գերբնական հրեշտակներով։ Մենք հրեշտակների մասին, որ ինքնաշարտի սովորում ենք, սա ենք ասում։ Եթե մեր հոգևոր աչքերը հիմա որ բացվի, մեր այս մենք կտեսնենք երկրորդ երկինքը եւ ամբողջ հրեշտակների բանակը, որ Եղիսեն ասես, Տեր, բացի իմ ծառայի աչքերը, բացեց ու նա մի այլ բան տեսավ։ Աստծո, մենք մենակ չենք Աստծո ժողովուրդ, հալելույա, մեր Տերը մեր Աստվածն է, ու նայցինք տեսանք ինչ հզոր ուժ կա այս հրեշտակների մեջ, որ ասում է, մեկ հրեշտակ ուղարկեց Աստված և մադյանացների ամբողջ բանակը ջարդեց, մեկ հրեշտակ, պատկերացնում եք, հազարավոր բանակներ, հովսապատի կյանքում, մեկ հրեշտակ է ուղարկում և այդ ամբողջը ջարդում է, և այս հարցը տվեցինք, ասեցինք, արդյոք Արցախում կա այդ մեկ հրեշտակը։ Այո, կա քույր եղբայրներ, մենք մնում ենք, մենք գանք Աստծո ճանապարհների մեջ, մեր ազգը։ Երբ որ մեր ազգը գա Աստծո ճանապարհների մեջ, Աստծո երեսը փնտրի, Աստված կհրամայի այդ մեկ հրեշտակին, ամեն։ Փառք Իսուսին, քույր եղբայրներս։ Ղուկաս 1:52-ի մեջ ասում է, «Զորավորներին աթոռներից իջեցրեց և խոնարհներին Աստված բարձրացրեց»։ Այսպես Աստված անում։ Աստծուն պետք չի, որ մեկը գա և ասի, ես 3-ա դիպլոմ ունեմ, 4-ա տես ունեմ, Տեր, դու ինձ կանչել ես, ես քո համար։ Աստված ընտրում է այն տեսակ մարդկանց, որ խոնար են։ Խոնար սրտի մեջ Աստված բնակվում, քույր եղբայրներս, հալելույա։ Սա հենց Գեդեոնի կյանքն է, որ Գեդեոնը չէր տեսնում, որ կյանքը իրեն խոնարացրել է, ամեն։ Շատ ժամանակ լինում, այո, կյանքը կարա մարդուն խոնարացնի, քույր եղբայրներ։ Մեր մարդկային բնույթը մենք սովոր չենք խոնարվելու, մենք սովոր չենք Աստծո ծրագրերի նպատակնի։ Ժամանակ է լինում մեր կյանքի մեջ Աստված թույլ է տալի բաներ գան, և այդ թույլ տված բաների մեջ, այո, մենք խոնարհություն ենք։ Աստված, այո, Գեդեոնի սրտի հետ շատ յուրահատուկ մի բան անում։ Ես հիշում եմ Գեդեոնը, քրոջս տղայի անունը Գեդեոնա, որ տարիներ առաջ, 18-19 տարի առաջ Գեդեոնը ծնվեց, Փեսաս անունը Գեդեոն դրեց, սովոր չենք Գեդեոն անվանը, որ ասում են Գեդեոն քույրս չէր կարում հաշտվեր այդ անվան հետ, էլի դե պապու անունն է եղել։ Մեկ է մի օր մեր մորքուրիս մարդը եկավ, Լյովան, սենց որ պետք է Գեդեոնի համար աղոթեր, օրտներ, աղոթեր, ձեռքը դրեց, աղոթեց ու ասում է, Տեր, աղոթում եմ Գվիդոնի համար։ Ավելի վատացրեց այս անունը, Տեր, ասեց, աղոթում եմ Գվիդոնի համար, հիմա բոլորը սենց կանգնել ենք, ինքը շարունակում աղոթքը, ես խնդալես չեմ կարում պահեմ, Տեր Աստված, ասում ենք, արդեն Գեդեոն անունը դժվար էր ադապտացվում այս ընտանիքի մեջ, հիմա էլ Գվիդոն է, հասկանում եք, Գեդեոն, հալելույա, Գեդեոն կոչվում է կտրել, առանձնացնել, քույր եղբայրներս, հալելույա, կտրել և առանձնացնել, այն բաները, որ Աստծուն չի մեր կյանքի մեջ, ամեն, աղոթում ենք Գեդեոնների համար, Փառք Իսուսին, Հակոբոս 4:6 ասում է, բայց ավելի մեծ շնոր է տալիս Աստվածում, դրա համար Աստված ասում է, Աստված ամբարտավաններին, հպարտներին հակառակ է, բայց Աստված խոնարհներին շնոր է տալիս։ Պատկերացնում եք, 12 ցեղերի մեջ Աստված կարար երևար Հուդայի ցեղին,
aveli մեծ էին, aveli հսկա էին, aveli ճանաչված էին. Մանասեի ցեղը փոքր, աննշելի ով ուներ, հասկանում եք, Աստված եկավ ամենափոքր ցեղի մեջ ու ամենափոքրին ընտրեց քույր եղբայրներ. Մեր Տեր Հիսուս Քրիստոսը մարմին հագավ, ամենափոքր, ամենայն չընտրված տեղը մսուրի մեջ ծնվեց. Հալելույա! Տեր այդպես անում, եւ Աստծո խոսնել ասում, այո, նա խոնարհվեց եւ Աստված նրան բարձրացրեց։ Մի անուն շնորեց, որ վեր ամեն անունից, ամեն, ամեն անունից, թագավորություններից, տերերից, Տեր Հիսուս Քրիստոսի անունը, եւ ամեն բան ասում ա նրա ոգքերի տակ դրեց, փառք Հիսուսին քույր եղբայրներս, տիրոջ անունը փառավորվի։ Ասում ա, եւ Տերը նրան ասաց, ես քեզ հետ պիտի լինեմ, եւ դու մեկ մարդու պես պիտի զարկես մադյանացիներին։ Տեսեք, Գեդեոնի հարցին չի պատասխանում այնպես, որ Գեդեոնն ա ուզում լսի։ Գեդեոնի հարցին պատասխանում ա այնպես, որ Գեդեոնը պետք ա լինի քույր եղբայրներ, ամեն։ Միգուցե հարցեր կա մեր կյանքի մեջ, մենք ուզում ենք Տերը այդ հարցին այդ տեսակ պատասխանի, բայց Տերը ասում ա, ես քեզ տեսնում եմ քո կոչումը ինչ ա քո կյանքում։ Ես քեզ այս տեսակ եմ տեսնում, փառք Հիսուսին։ Աստված, որ Մովսեսին կանչեց, Մովսեսը Եգիպտոսում մեծացած, կրթված, ամեն ձև, ամեն ձև։ Մեկ էլ գնաց անապատ, գիտենք, 80 տարեկան էր։ Աստված կանչեց Մովսեսին եւ ասում ա, գիտեք Մովսեսի ինչ ասեց Աստծուն, ասես դու պետքա գնաս Եգիպտոս, պետքա քո ժողովրդին հանես, սենց-սենց։ Ասում ա, եւ Մովսեսը ասեց Աստծուն, ես ով եմ, որ գնամ Փարավոնի մոտ եւ Իսրայելի որդներին հանեմ Եգիպտոսից։ Գիտեք խնդիրը որն ա, իրոք ճիշտ ա ասում, ես ով եմ, մենք ով ենք։ Եթե մենք մտածում ենք, մենք պետք է անենք, իրոք մենք ով ենք։ Բայց տեսեք, Տերը Գեդեոնին ասում ա, ոչ թե դու ես, ես եմ։ Ես եմ քեզ ուղարկում։ Ես պետք ա սա անեմ քո կյանքի մեջ։ Ուրեմն, մեր եսերը փոխվում ա։ Դառնում Աստված իմ եսը, ես եմ, հալելույա։ Ես եմ ասեց, դա Աստծո անունն ա, ամեն, նա որ երևաց Մովսեսին ասաց, քո անունը ինչ ա, ոնց, ինչ, ասես գնաս, կասես, ես եմ, որ եմ կանչեց, ես եմ Աստվածը քո, հալելույա, եւ Տեր այդ գործ անելու ա փառք Հիսուսին, Երեմիային, որ Աստված կանչեց, ասում ա, Երեմիա, ես քեզ կանչում եմ մեծ գործերի ու նպատակների համար, Երեմիան գիտեք ինչ ասում, 1:6-ի մեջ, ասում ա, եւ Երեմիան ասեց, ով Տեր Աստված, ա, ես խոսել չգիտեմ, իրոք, իրոք, գիտեք տեսեք, ասում ա խոսը, որտև ես մանուկ եմ, երիտասարդ եմ, բայց Տերն ասեց, մի ասա, որ ես երիտասարդ եմ, մանուկ եմ, այլ ում մոտ, որ քեզ ուղարկում եմ, կգնաս ամենը, ինչ որ քեզ կհրամայեմ, կխոսես։ Հալելույա, պատկերացնում եք, տենում եք ինչ կատարյալ ու ընտիր Աստված ունենք, Աստծո ժողովուրդ, ամեն, ուրեմն ես եմը քո հետա, եւ ես եմն ա քեզ ուղարկում, եւ ասեց ես եմը, ես քեզ հետ եմ, ես քեզ ուղարկում եմ, եւ ես քո Աստվածն եմ, Գեդեոն, այս գործը ես սկսել եմ եւ ավարտին եմ հասցնելու։ Գիտեք, իրոք նայում ենք մեր անցյալ կյանքը, նայում ենք մեր բանը, նայում ենք սոշիալ մեդիան, գիտեք մեր օրերում ինչա դառը, համեմատություն, քույր եղբայրներ, մենք ուղղակի շատ ժամանակ համեմատվում ենք, մեկ էլ նայում ենք, տեսնում ենք, ես եկեղեցին ես ձև անում, ես եկեղեցին ես բան ասում, ենք որ կարա ես մեր մեջ, ուրեմն ուզում ենք ես համեմատությունները անենք, բայց Աստված ամեն տեղ յուրահատուկ ա գործում, ամեն համայնքի մեջ, համայնքից բացի, գիտեք, ասում ա, 85%-ից ավել դիպրեսիա մարդկանց մեջ, ջահելների մեջ գալիս ա, մեզ դիպրեսի, դաժե այն աստիճան, որ ուզում են ինքնասպան լինեն, համեմատությունը, որ համեմատում են սոշիալ մեդիայով, նայում են ուրիշների հաջողությանը, ուրիշների բանին, ասում են, ես սա չունեմ։ Գիտեք, էկրանից այն կողմ երևում ամեն ինչ լավ ա, բայց երբ որ այդ մարդու կյանքի մեջ մտնես, ու հասկանաս, կտեսնես ինչքան կոտրվածություն կա, ինչքան Քրիստոսի կարիքն ունի քույր եղբայրներս, ամեն։ Գիտեք, Աստված ընտրել ա ամենաթույլերին, ամենատկարներին։ Ես հիշում եմ, որ գնում ենք Bible College, 2008 թվին այստեղ գնացինք, եւ այդ ժամանակ դասարանում, որ մեր պրոֆեսորներից, որ ասում են, որ պետք է աղոտքը դու փակես, ես ընկնում էի anxiety-ի մեջ, որ վերջում պետք է աղոտքը ես փակեմ։ Հասկանում եք, այդ ժամանակ ոնց որ ուզեի մի հատ գնամ զուգարան, էլի ասում էի, կներեք մի հատ դուրս գնամ, կամ այսպես ներվայնանում էի, բան էի լինում, Աստված, քույր եղբայրներս, Աստծուն տեղ տանք մեր կյանքի մեջ, տեսեք Աստված ինչ գործեր կանի, ամեն,
Ես բեմը պետի լսնենք փառաբանությունով, երկով, աղոտկով, ճեղքումներով, Փառք Հիսուսին, Աստված ընտրելա թույլ մարդկանց։ Մի հետաքրքիր բան էի կարդում, որ Աստված իր բաներին է ընտրել 12 առաքյալներին։ Իհարկե հումորի ձևով ասագրված։ Ուրեմն Հիսուսը իր բիզնեսի համար ընտրում է 12 հոգի եւ բոլորի ռեզումեները վերցնում է եւ ուղարկում է կազմակերպություններ կան, չէ, որ իրենք ինտերվյուն անում են, ստուգում են, դաժե լինում է, որ հոգեբան են վերում կամ 3 հոգով են մեկի ինտերվյուն անում։ Ու այդ 12-ի ինտերվյուն վեկալում են պրոֆեսիոնալ ձևով։ Հատ-հատ վերցրած անում են եւ վերջում էս պատասխան են ուղարկում Հիսուսին ու ասում են, դե արդեն դու որոշի քո այդ բիզնեսի համար ոնց պետք անես։ Ասում են, էս հետեւյալս է, որ ասացին։ Սիմոն Պետրոսը ունի իմոցիոնալ անկայուն վիճակ եւ խիստ բնավորության նոպաներ։ Էս բանն էին գտե։ Անդրեասը բացարձակապես չունի առաջնորդի որակներ, Զեբեդեոսի որդները Հակոբոսն ու Հովանեսը իրենց անձնական հետաքրքրությունը վերեն դասում ընկերության հավատարմությունից, Թովմասը ցույց է տալի մի շարք կասկածներ, որոնք հակասում են խրախրելու բարոյականությունը։ Մեր պարտքն է ասել ձեզ այն, ինչ որ մենք զգում ենք Մաթեոսի մասին, ըստ Երուսաղեմի բիզնես բյուրոյի, որ նա սև ցուցակում է գտնվում տաքսաների այդ բաների պատճառով, քույր եղբայրներ։ Ալփեոսի որդի Ակոբոսը եւ Ղեբեոսի Ղեբեոսը միանշանակ դիպրեսիվ արմատական հակումներ ունեն, Բարթեղեմեոսի եւ Ֆիլիպոսի մասին ընդհանրապես ոչ մի տվյալներ չունենք, իսկ Սիմոն քանանացին խիստ հակասական է։ Քանանացին, այս աշակերտ եղել է քանանացի, Սիմոն, հա։ Հիմա տեսեք վերջի պատասխանը ինչ են ասում, սակայն ինչ խորհուրդ են տալիս։ Թեկնածուներից մեկը մեծ ներուժ է ցույց տալիս, նա ընդունակ եւ հնարամիտ մարդ է, ունի սուր բիզնես միտք եւ բարձր տեղերում շփումներ ունի, նա շատ մոտիվացված է, հավակնոտ եւ պատասխանատու։ Մենք առաջարկում ենք Հուդա Իսկարիովտացուն որպես ձեր ֆինանսական վերահսկիչ եւ աջ ձեռք։ Հիմա, եթե աշխարհը ընտրի մեզ, եթե աշխարհն է ընտրում մարդուն, ինձ ձեւ աշխարհը ընտրում, ինչ դիրքից, ոնց, ինչ նայելով, բայց Աստված ոնց ընտրեց Հիսուսը։ Հիսուսը չնայեց, որ այս առաքյալները, իրոք դուք պատկերացնում եք, ամեն օր ինչ խնդիրներով էր անցնում այս 12-ի հետ։ Մեկ էլ եկել է Պետրոս անում է, սուրը կտրում է ծառայի, զինվորի ականջը, պրոբլեմ ու պրոբլեմից հետո։ Ես էլ ես նամակը կարդում եմ, մեկ է մի այլ նամակ մեկից ստացանցած չափատ, եւ ես բոլոր բաների վրա, ոնց որ ասում է, իմ ամուսինն էլ ես ա։ Ես էլ ասում եմ, Փառք Աստծուն, որ հետա, որովհետեւ Աստված ընտրում է ամենաթույլերին, տկարներին, ամենաոչինչներին, Փառք Հիսուսին, քույր եղբայրներս, ամեն։ Մենք չենք նայում մարդու վիճակին, մենք նայում ենք մարդկանց կանչի իրենց կյանքի մեջ, սիրելի Աստծո ժողովուրդ, մարդու կանչին ենք նայում, Փառք Հիսուսին, այո, մենք սրբությունից սրբություն ենք գնում, Հիսուս այնպես չէր, որ ասես, դե Գեդեոն, գիտես, մերժված ես, այո, դու արժանի չես, դու ես չես, Սիմոն, արդեն գիտես, բարկության չափն ու գիծը անցար, պտի կտրենք այդտեղ, ոչ, Աստված հնարավորություն էր տալի ու գործում էր նրանց հետ, քույր եղբայրներս, հալելույա։ Եվ հիմա, ահա 4 ճանապարհ անապահով վիճակից դուրս գալու եւ հաղթահարելու համար։ 4 ճանապարհ, քույր եղբայրներս։ Գեդեոնը ընտրություն պետք աներ։ Ընտրություն պետք աներ։ Այո, նա ամենափոքրն էր, ամենափոքր ցեղից, ամենափոքր ազգից էր։ Այո, դա տեսնում ենք, որ այդպես էր, քույր եղբայրներս։ Բայց էլի նա ընտրություն պետք աներ։ Ասում է, իր ընտրությունը սա էր, որ նա վերականգնեց Աստծո զոհասեղանը։ Ամեն։ Որովհետև 6-րդ գլուխը, որ կարդում ենք 24-25 համարները, ասում է, եւ Գեդեոնը այնտեղ Տիրոջ համար սեղան շինեց եւ նրա անունը Տեր Շալոմ կոչեց։ Եհովա Շալոմ կոչեց։ Ամենաառաջի բանը, Իսրայելը, նրանք ընկել էին այդ հարձակման տակ, որովհետև նրանց պաշտամունքը քայքայված էր։ Աստված ուզում է, որ մեր տան աղոտքի զոհասեղանը վերականգնենք, քույր եղբայրներս, հալելույա։ Ամեն տուն, ամեն տուն, ամենաառաջի բանը, եթե ուզում ենք ճեղքումներ լինի մեր կյանքի մեջ,
Մեր ընտանիքում մենք պետք է վերականգնենք մեր աղոտքի զոհասեղանը։ Եվ երբ որ աղոտքի զոհասեղանը վերականգնում ես, այդ զոհասեղանի կողքը չի կարա լինի մի այլ զոհասեղան։ Ամեն առաջինը Աստված վերականգնեց Գեդեոնի աղոտքի զոհասեղանը, եւ տեսեք երկրորդ ինչ ասեց իրան։ Եվ այդ գիշերը Տերը նրան ասաց. «Ար քո զվարակը, քո զոհը, ասում է, եւ գնա եւ քանդիր քո հոր ունեցած բաղի սեղանը»։ Եվ կտրիր նրա վրայի աստարովտը, կուրքերը։ Փաստորեն Իսրայելը տարիներով նրանք ունեցել են կուրքի սեղան, Աստծո զոհասեղանը չեն ունեցել, եւ այդ կուրքի սեղանի վրա եղել են ինչ-որ բաներ աստվածների անուններով, եւ ընկել են այդ վիճակի մեջ։ Աստված ասում է՝ «Կտրիր եւ հանիր»։ Ինչ Աստված ցույց տալի մեր կյանքի մեջ, ինչը կարանք կտրենք ու հանենք, քույր եղբայրներ, Աստծո համար ինչ կարանք կտրենք ու հանենք։ Ես այս համարի մասին մտածում եմ, եւ վերականգնիր քո զոհասեղանը, ու Աստված ասեց, այս տարի կարաս մի այլ ձև վերականգնես, մի նոր ձև։ Ես երբեք չէի մտածել դրա մասին, ու Սուրբ Հոգին ասեց, այո, ամեն տարվա առաջի 21 օրը տալիս եք ինձ, ծոմ եք պահում, եկեղեցի, բայց ասեց, քո անհատական կյանքում ամեն ամսվա առաջի շաբաթը կտաս ինձ։ Ամեն ամսվա առաջի շաբաթը տաս ինձ քո զոհասեղանը վերականգնելու համար։ Ասեցի, այո, Տեր Աստված, 12 շաբաթներ եմ տալու քեզ այս տարի։ Ամեն ամսվա առաջի շաբաթը 7 օրը իմ կյանքի մեջ տիրոջ է աղոտքի ծոմի մեջ եմ մտնելու, քույր եղբայրներ։ Ինչ Աստված հատուկ ձև ձեզ ասում։ Ոնց Աստված ուզում ամեն մեկիս հետ գործի, ինչ է Սուրբ Հոգին խոսում մեր հետ, ոնց կարանք մեր զոհասեղանը վերականգնենք ու այն խանգարող բաները հանենք։ Տեսեք, Աստված, այո, Գեդեոնին պատրաստում է այն բանի համար, որ կանչել է, բայց Գեդեոնը բաներ կա, որ պետք է իր կյանքից հանի, որ կարողանա այդ պատերազմը, Աստծո պատերազմը, պատերազմի Փառք Հիսուսին, հեռացնենք մեր կյանքից ինչ որ տիրոջի շիկուր եղբայրներս, վերականգնենք Աստծո զոհասեղանը։ Ամբողջովին վստահիր Աստծո սիրուն և նրա վստահությանը քո հանդեպ։ Ամբողջովին վստահության, ամբողջովին վստահիր Աստուն, հավատալը քիչ է, քույր եղբայրներ, հավատալը քիչ է, մենք պետք է վստահենք Աստծո զորության ամեն, որ Տերը կարա իր գործ անի մեր կյանքի մեջ, Փառք Հիսուսին, հալելույա։ Եվ ասում է, Գեդեոնը ինչ արեց, Գեդեոնը ասեց, Տեր, այո, եթե դու կաս, եթե այսպես, եթե այնպես, ազգի մեջ ամենափոքր Տեր ասում է, վստահիր ինձ Գեդեոն, ամեն, Փառք Հիսուսին։ Երրորդը, քույր եղբայրներս, տես ինքդ քեզ այնպես, ինչպես Աստված է տեսնում քեզ։ Սա ամենակարևոր բանն է։ Քեզ չպետք է տեսնես 2 օր առաջ, 1 տարի առաջ, քեզ պետք է տեսնես Աստծո աչքերով։ Ո՞նց է Աստված քեզ տեսնում։ Աստված քեզ տեսնում է ոչ թե ուղիղ քեզ, ինքը քեզ տեսնում է իր որդու Հիսուսի Քրիստոսի արյան միջոցով։ Քրիստոսը արյուն է թափել քո համար, կյանքը տվել է քո համար, բայց այդ արյունը պետք է չանարգենք, քույր եղբայրներս, այդ արյան վրով պետք է ոտքերով չանցնենք, այդ արյունը պետք է գնահատենք, Քրիստոսի արյունը, այդ արյունը սուրբ է, ու այդ սուրբ արյունը Հայր այդ սուրբ արյան միջոցով քեզ տեսնում է սրբված, կատարյալ, ամեն, քեզ տես Քրիստոսի աչքերով, ամեն։ Այս ամբողջ շաբաթ նորից հրճակենք Քրիստոսի անունը ու արյունը մեր կյանքի մեջ, Փառք Հիսուսին։ Սատանան, նա գալիս է ինչ անի, նա գալիս է հարձակվում, նա մեր մտքի վրա կասկածներ է բերում մեր ինքնության դեմ, որ դու կիսով չակ որդի եք, դու այնպես չես, ինչպես որ նա է, նրա հավակը քոնից ավելի լավ է, նա երևի ավելի շատ շնորհալի է, կամ դու ոչ սիրելի քույր եղբայրներս, մենք բոլորս տիրոջ տղաներն ու աղջիկներն ենք, ամեն, Փառք Հիսուսին, եւ հրճակիր քեզ վրա այնինչ Աստված տեսնում է քո մասին, ամեն, հրճակիր Աստծո խոսքը քո կյանքի մեջ, սիրելի քույրս եւ եղբայրս, հալելույա, հրճակիր Աստծո կյանքը, խոսքը քո կյանքի մեջ։ Կուզեմ, որ ոտքի կանգնենք, քույր եղբայրներս, հրճակելու ենք Աստծո խոսքը մեր կյանքի մեջ, հալելույա, Փառք Հիսուս, Հիսուսի անունով, հալելույա, Հիսուսի անունով, հալելույա, Տեր Հիսուս Քրիստոսի անունով, մեր ժվացությունը քանդված է Հիսուսի անունով եւ արյունով, հալելույա, ամեն հարվածների դիմաց, հալելույա, որ մեր մտքի դիմաց գալիս է, եւ մենք մեր հարցեր ունենք մեր կյանքում, մեր դժվարությունները, մեր խնդիրները ունենք,
Այսօր բարձրացնում եմ Տեր քո անունը, սիրելի Հիսուս, բարձրացնում եմ քո անունը, սիրելի Հիսուս, մեծ արվես, փառավորվես, Աստված Տեր Հիսուս Քրիստոս, հալելույա, հրճակելու են Քրիստոս կյանք այստեղ, հալելույա, Աստված ասում է կտրիր և առանձնացրու այն ինչ, որ Տիրոջից չի, փառքեզ Հիսուս, վերականգնիր մեր զուասեղանը, մեր աղոթքի զուասեղանը, հալելույա, աղաչի և ասա Տեր, այո, Տեր, ես խնդրում եմ, որ քո զուասեղանը վերականգնես մեր մեջ, սիրելի Աստվածս, իմ ինքնությունը քո մեջ ա Տեր Աստված, դու կյանքը տվել ես իմ համար, իմ ընտանիքի համար Տեր Հիսուս Քրիստոս, փառքեզ Աստվածս, հալելույա Տեր, հալելույա, աղոթում ենք, հալելույա Տեր, փառքեզ Հիսուս, ընդունում ենք քեզ, հալելույա, ձեր խոսքերը կարևոր են քույր եղբայրներս, ձեր խոսքերը կարևոր են, որ դուք ինչի եք հավատում և ինչ եք դավանում դուք ձեր կյանքի մեջ, ամբողջ շաբաթ այս խոսքերը հրճակեք, ես Աստծո զավակ եմ, հալելույա, ես Աստծո զավակ եմ, հալելույա, փառքեզ Հիսուս, ես ներված եմ, շնորհիվ այն ամենի, ինչ Հիսուսն արեց ինձ համար, ես փրկագնված եմ ամեն անեսքից և մեղքից, ես Աստծո կերտած գլուխ գործոցն եմ, հալելույա, փառքեզ Հիսուս, որովհետև նա երբեք չի սխալվում, Աստված արարեց ինձ նպատակի համար, իր փառքի համար, հալելույա, փառքեզ, թող Գեդեոնները ասեն ամեն, թող Եսթերները ասեն ամեն, փառքեզ Աստված, ես քոնն եմ, քո տղան եմ, քո աղջիկն եմ Տեր, հալելույա, վերականգնիր մեր զուասեղանը Տեր Հիսուս Քրիստոս, մեզ մեր վախի խորոշներից հանիր դուրս Տեր Աստված, և Աստված ասաց Գեդեոնին, լսի Գեդեոն, ով հզոր մարդ, ոչ թե պարտված ու մերժված մարդ, ով հզոր մարդ, երբ բացասական մտքերը գալիս են, ասա, ով հզոր Աստծո զավակ, փառքեզ Հիսուս, հալելույա, ես ապրելու եմ և չեմ մեռնելու, որպեսզի պատմեմ Աստծո գործերը, հալելույա Տեր, ես իրավիճակին տվյալ չեմ նայում Տեր Աստված, ես նայում եմ այն, որ ինչի համար ինձ կանչել ես, քո կամքը կատարելու աշխարի վրա, փառքեզ Հիսուս, հալելույա, ես գլուխն եմ և ոչ թե պոչը, ես օրտնված եմ օրտություն լինելու համար, Աստված օգտագործելու է ինձ այլ մարդկանց օրտնելու համար, Աստծո օրտնության առակն եմ ես, հալելույա, փառքեզ Հիսուս, մարդկանց կյանքի մեջ, հալելույա, փառքեզ Հիսուս, ես Աստծո բարեաճությունն եմ, նրա ողորմությունները նորանում են ամեն առավոտ իմ կյանքի մեջ, Աստված ողորմած Աստված ա, նա դատավոր Աստված չի, նա պատժող Աստված չի, նա սիրում է իր մարմինը, իր եկեղեցին, հալելույա, փառքեզ Հիսուս, շնորհակալ եմ, Աստված ինձ չի տվել վախի, երջոտության օգի, այլ զորության, սիրո և զգաստության, հալելույա, թող Գեդեոնները ասեն ամեն, ամեն Տեր Աստված, փառքեզ Տեր Աստված, որ դու մեզ մեր վախերից ազատագրում ես, ես Քրիստոսի միտքն ունեմ, ես խաղաղություն ունեմ, որ վեր է քան այն ամեն միտքը, ես ուրախություն ունեմ, ես Սատանան չի կարող խլել այն, ես պարտված չեմ, այլ հաղթական եմ, ավելի մեծ այն, որ իմ մեջ է, քան սե նա, որ աշխարում է, հալելույա, ավելի մեծ է նա, որ մեր մեջ է, քան մադյանացիները, թշնամու զորքը պարտվածա Հիսուսի անունով և արյունով, հալելույա, ես կիրագործեմ ամեն նպատակ, որն Աստված ունի իմ կյանքի համար, ես հաղթանակող եմ, ես քայլելու եմ հաղթանակով, քանի որ Հիսուսն է ապրում իմ ներսում, եթե Տեր ապրում ա քո ներսում, ասա ամեն, ամեն Տեր Աստված, դու իմ Աստվածն ես, իմ Տերն ես, այսօր Տեր Աստված, ես հրճակում եմ քո խոսքը մեր կյանքի մեջ Տեր, ամեն չարի կրակոտ նետերի վրա, քնդվի ու պատրվի վախը, դիպրեսիան, Հիսուսի անունով և արյունով, բացում ենք մեր կյանքը քո առաջ Տեր Հիսուս Քրիստոս, դու մեզ տվել ես հաղթական կյանք Տեր Աստված, այո դու Գեդեոնին պատրաստեցիր, նրա զոհասեղանը նորոգեցիր, և հաջորդ կիրակի Տեր Աստված, պատրելու ես թշնամու բանակը, փառքեզ Հիսուս, մենք տեսնելու ենք, ոնց են մադյանացիները աչից ու ձախից ընկնում, հալելույա, որովհետև Եհովա Շալոմ, Եհովա Շալոմ, այդ զոհասեղանի անունը կոչվում է Եհովան իմ խաղաղությունն ա, Եհովան քո խաղաղությունն ա,
Եվ քո զոհասեղանը քո սիրտն է, քույրս եւ եղբայրս։ Քո սիրտը բացի Աստծո առաջ։ Ասա հրճակում եմ Հիսուսի արյունը իմ սրտի վրա, իմ մտքի վրա, իմ զգացմունքների վրա։ Փառք ես Հիսուս, դու ասացիր, որ քեզ պետք է պաշտենք ու սիրենք ամբողջ մտքով, սրտով, զորությամբ, Տեր Աստված։ Փառք ես Հիսուս, ընդունում ենք այդ խոսքը մեր մեջ։ Տեր, այս կիրակի դուր մեզ հաղթություն, վաղը դուր մեզ հաղթություն։ Ամեն շաբաթ, Տեր Աստված, ասենք, Տեր, մեր ընտանիքի զոհասեղանը վերանորոգիր, Տեր Աստված։ Եվ Տերը ասելու է, այո, վերանորոգում ես այդ սեղանը, եւ դրա կողքը մի բան կա դրված, քանդիր դա, քանդիր դա, հալելույա։ Տերը թող ցույց տա դա, այնինչ որ խանգարում է, այնինչ որ ետ ապահով, քանդվում է Հիսուսի անունով եւ արյունով, հալելույա։ Շնորհակալ ենք Աստվածին, քո խոսքերի համար, քո կյանքի խոսքերի համար, իշխանություն տվող խոսքիդ համար, կյանքի Աստված, ամեն բանի մեջ գոհանում ենք Հիսուսի անունով, հալելույա, փառք ես Հիսուս։